Ունենք շատ հետաքրքիր ու կարևոր բան, տեսեք, Crypto Fear and Greed Index-ը։ Սա ինչ ինդեքս է։ Էսի այն ինդեքսն է, որը որ կարելի ասել մարդկանց ոգևորվածությունը։ Լավ, մարդիկ ոգևորված են Bitcoin առնեն, կրիպտո շուկայի հետ կապված վախ կա ավելի շատ, թե ոգևորված են։ Հիմա այս պահի դրությամբ, տեսեք, մի պահ բարձրացավ, մի ամիս առաջ greed-ի մակարդակ էր, կանաչ գույնի էր, որը որ նշանակում էր էուֆորիա, հետաքրքիր է, ոգևորված են մարդիկ։ Հիմա ինչ-ինչ պատճառներից ելնելով, դե հավանաբար որտեվ Տրամպը սկսել է մի քիչ հարամել, ինչ որ մարտից սկսած, մարտին իրականում շատ վախենալու էր ինդեքսը, 17 էր, բարձրացավ մինչև 75, 73, հիմա ընկել է 53-ի մակարդակում, այսինքն մի քիչ անորոշ վիճակ է իրականում, թե հիմա լավ է, թե վատ է, պետք է առնենք, թե պետք է չառնենք։ Ինչքան Fear Greed Index-ը վախի ու ագահության ինդեքսն է, ինչքան բարձր է դեպի ագահություն, այնքան մարդիկ շատ են առնելու, հետևաբար գինը բարձրանալու է, չնայած եւ 53 է, գինը լավ ստաբիլ է 106 հազարի սահմաններում։